Եկեք անկեղծ լինենք, սկսվեց նոր շաբաթը, իսկ Հայաստանում դեռ շարունակվում են անցած շաբաթվա հետ կապված եվրոպական քննարկումներն ու վերլուծությունները։ Այնինչ, եթե մի քիչ ավելի ստապ ընկալենք այն, ինչ կատարվեց թե Վիեննայում, թե Ռիգայում, ճիշտ ասած, միգուցե գանք այն եզրակացության, որ առանձնապես վերլուծելու բան էլ չկա։ Որովհետև համաձայն եք, Եվրատեսիլյան մեր բուրն քննարկումները մի քիչ էլ տարօրինակ են։ Այլ երկրներում իրենց պարտություններին բացարձակապես ցավագին չեն վերաբերվում։ Երեկ օրինակ կարդում էի անգլիական մամուլը, մի լավ հեգնում են իրենց երկիչներին, ինչ ասես ասում նրանց հասցեին, վերջում էլ գրում, բայց լավ էր այս անգամ, ոչ թե ամենավերջում հայտնվեցինք, այլ վերջից 4-րդ տեղը գրավեցինք, էլի մեծ նվաճում է։ Բայց նաև չես կարող մեղադրել մեր այն հայրենակիցներին, որոնք սրտին մոտ են ընդունում մեր բավական լավ խմբի մեղմասած ոչ այնքան լավ արդյունքը, որովհետև սպասելիքներ ունեինք, այ սա է կարևորագույն հանգամանքը, տեսեք, Ռիգայի գագաթնաժողովի դեպքում մենք մեծ սպասելիքներ չունեինք, ուրիշները ունեին, գաղտնիք չէ, որ օրինակ Ուկրաինան և Վրաստանը ակնկալում էին, որ նույնիսկ հայտարարվի իրենց քաղաքացիների համար, այսպես ասած, վիզայազերծ ռեժիմ սահմանելու մասին։ Հիմա հիասթափված են, բայց երևի շուտով կկարողանան առանց վիզայի մտնել Եվրամիություն ու թույլ տվեք ենթադրել, որ մենք էլ կունենանք այդ հնարավորությունը։ Միգուցե ավելի ուշ, բայց այնուամենայնիվ կիրականանա առանց դիվանագիտական խոչընդոտների Եվրոպա մտնելու հայաստանցիներիս երազանքը։ Բայց այստեղ ինչն է կարևոր։ Արևելյան գործընկերության վեցնյակը արդեն փաստորեն բաժանվել է երկու հավասար մասերի։ Մի մասը Վրաստանը, Ուկրաինան և Մոլդովան միանշանակ հայտարարել են, որ իրենց վերջնական նպատակը Եվրամիություն մտնելն է, ու հիմա դրա գինը վճարում են հիասթափության տեսքով։ Վերջերս կարդացի Մոլդովայի օրինակ, դեռ անցած տարի բնակության մեծ մասը կողմ էր Եվրամիության անդամակցությանը, հիմա անցած շաբաթ անցկացրած հարցումների արդյունքներով մեծ մասը դարձել է Եվրասիական միության կողմնակից, այսինքն մարդիկ պարզապես հիասթափվել են։ Մեր դեպքում նման բան չկա, որովհետև մենք ոչ թե ինչ-որ հայտարարություններ ենք արել Եվրամիության մասին, այլ պարզապես շատ կոնկրետ քայլի ենք դիմել, միացել ենք բոլորովին այլ միության։ Ու հիմա արդեն մեր սպասելիքները Եվրամիությունից շատ համեստ են, և Ռիգայում այդ համեստ ակնկալիքները լիովին իրականացան։ Ընդամենը երկու բան էր մեզ հետաքրում, արդյոք Եվրամիությունը ըմբռնումով է մոտենում մեր այդ քայլին, և արդյոք պատրաստ է շարունակել մեզ հետ երկխոսությունը, երկու հարցն էլ դրական պատասխան ստացավ։ Նույնիսկ Անգելա Մերկելի մակարդակով նախորդին հավաստիացումներ ստացանք, որ մեր դիրքորոշումը Եվրամիության համար լիովին ընդունելի է։ Իսկ Ռիգայի վերջնական փաստաթղթում էլ ամրագրվեց, որ մեզ հետ բանակցություններ կսկսվեն։ Այլ բան մեզ պետք էլ չէր, որովհետև այդ եզրափակիչ փաստաթղթում ընդհանրապես շատ քիչ կոնկրետ բան կա։ Միանգամից երևում է, որ հեղինակները մի լավ աշխատել են տեքստի վրա, փորձել են ոչ մեկին չխրտնեցնել, բոլորին բավարարել, սուր անկյունները շրջանցել, իսկ բոլորս էլ շատ լավ գիտենք, որ նման հղկված փաստաթղթերը շատ նման են մեր որոշ գործիչների ելույթներին, լսում ես մարդը լրջագույն դեմքով, բառերը հատ-հատ արտասանելով, խորիմաստ մտքերը արտահայտում, հետո վերլուծում ես, տեսնում ես, որ մարդը ախր բան չի ասել, դասական դատարկաբանություն է։ Բայց որքան էլ զարմանալի թվա, մեզ համար սա շահեկան է, մենք ախր այնպիսի խոցելի վիճակում ենք գտնվում, որ ցանկացած տարաձայնություն, անհամաձայնություն երրորդ կողմերի միջև մեզ համար կարող է միմիայն բացասական հետևանքներ ունենալ։ Հիմա Ռիգայի այս հանդիպումից հետո մեզ համար ամենակարևորն այն է, թե ինչի մասին են պատրաստվում մեզ հետ խոսել եվրոպացիները։
ճիշտն ասած, այնքան էլ լավ չեմ պատկերացնում։ Ու ոչ միայն այն պատճառով, որ եվրոպական բանակցությունների հետ բնականաբար երբեք որևէ կերպ չեմ շփվել, կապ չեմ ունեցել։ Տեսեք, 4 տարի շարունակ մենք եվրոպացիների հետ բանակցում էինք շատ կոնկրետ եւ ծավալուն փաստաթղթի շուրջ, որն ի վերջո այդպես էլ չստորագրվեց։ Հիմա եվրոպացիները մեզ ասում են. Մեր առաջարկած համաձայնագրից հրաժարվեցիք, ձեր գործն է, բայց հիմա դուք ասեք, ինչ եք ուզում, ձեր առաջարկածը, ինչ է։ Իրոք, մենք ինչ ենք ուզում, բնականաբար փող ենք ուզում, փող, մեզ Եվրամիությունը առանց այն էլ տալիս է, անկախ ստորագրվելիք համաձայնագրից, հենց վերջերս էլ Երևանյան մետրոյի համար տվեցին։ Ճիշտ է, Ռիգայում որոշվեց Ուկրաինային գրեթե 2 միլիարդ եվրո հատկացնել, բայց մենք հո չենք կարող նման հսկայական գումարի հավակնել, ոչ Ուկրաինա ենք, ոչ էլ Եվրամիություն ենք ուզում մտնել։ Առանց վիզայի ռեժիմ ենք ուզում, ասացի արդեն, որ իմ կարծիքով ի վերջո դա էլ կունենանք։ Ադրբեջանը ճիշտ նույն վիզային դյուրացումները ստացավ այն դեպքում, երբ մենք 4 տարի բանակցեցինք Եվրամիության հետ ասոցիացիան համաձայնագրի շուրջ, իսկ իրենք ոչ մի բան էլ չարեցին, պարզապես նվեր ստացան։ Օրենսդրության մշակման հարցում Եվրոպայի օգնությունն ենք ակնկալում, բայց դա էլ արդեն կա, հենց մի 2 օր առաջ Սահմանադական դատարանի նախագահ հայտնեց, որ Վենետիկի հանձնաժողովը նաև քննարկել է Սահմանադական փոփոխությունների նախագծի առնվազն մի մասը ու իր եզրակացությունն է ուղարկել։ Այսինքն, այս հարցում էլ եվրոպացիների հետ լրացուցիչ բանակցելու կարիքը կարծես թե չի զգացում։ Մնում է ենթադրել, որ լիակատար ժողովրդավարություն հաստատելու հարցում ենք ակնկալում Եվրոպայի օգնությունը։ Բայց կներեք, չլսեցիք, թե ինչպես հենց Ռիգայի գագաթնաժողովում Եվրամիության բարձագույն ղեկավարներից մեկը, Ժան-Կլոդ Յունկերը, Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանին հրապարակապ դիկտատոր անվանեց, այսինքն, դու կարող ես նույնիսկ Եվրամիության անդամ երկրի առաջնորդ, բայց միևնույն ժամանակ բռնապետ լինել։ Ավելի լավ չէ, ինքներս մեզ հարցնենք, իսկ արդյոք մենք բոլորս, դիմություն թե ընդդիմություն, բարձրաստիճան պաշտոնյա թե շարքային քաղաքացի, իսկապես ուզում ենք կայացած ժողովրդավարական երկիր ունենալ, այսա արժևելուց էլ, հո դեմ չեք։